Նախևառաջ ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում եւ նախագահի նստավայրում։ Համոզված եմ, որ ձեր այցելությունը իր ներդրումը կունենա տարածաշրջանի խնդիրների լուծման առումով։ Իհարկե, սա ինձ մեկ հնարավորություն է միասին քննարկելու մեր անելիքները։ Ցավոք սրտի իրավիճակը դեռևս այնպիսին չէ, որ մենք անհանգստանալու տեղ չունենանք, նկատի ունեմ խաղաղության ճանապարհի այս մեր գործընթացում։ Մենք համոզված ենք, որ ԵՀԿ-ն իր դերը ունի տարածաշրջանում խնդիրների լուծման գործում, հաշվի առնելով նաև մեր երկարաժամկետ աշխատանքային փորձը ԵՀԿ-ի հետ, նաև այն փորձը, որ ունի ինքը ԵՀԿ-ը։ Thank you so much, Mr. President, for meeting me today. This is my first visit in this part of the world, first visit in Armenia. Today I'm here as a chair in office of the OSCE to take stock on the state of play of our long-standing relationship between the OSCE and Armenia, and I can say that this has been a valuable and productive cooperation based on mutual trust, but also to open a new reinvigorated chapter of cooperation in these changed geopolitical circumstances.